Երևանի փողոցներում արժանապատվության հերթական երթն է, այն ուղեկցվում է արդեն սովորական դարձած վանկարկումներով։ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Հերացիր, թե որն է քայլերթի հիմնական ուղերձը, բարձրաձայնում է ԲՀԿ-ական Արման Աբովյանը։ Մենք արժանապատվություն ունենք, մենք պատիվ ունենք, մենք ի վերջո հայրենիք ունենք և մենք հայ ենք, մենք երբեք չենք կարող ապրել կզած, ու չենք ապրի, Նիկոլ Հերացի, Նիկոլ Հերացի։ Նաիրա Զորաբյանն էլ անդրադարձավ Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությանը, թե ժողովուրդը պետք է որոշի իշխանապողության հարցը։ Զորաբյանը վստահ չէ ժողովուրդ ասելով ում նկատի ունի վարչապետը։ Երևի նկատի ունի իր պոակի ֆեյքերին, ովքեր 2.5 տարի հանրությունը բաժանեցին սևերի և սպիտակների, ովքեր թուլացրեցին մեր համազգային իմունիտետը, ին վստահ համոզմամբ այլևս թուլացրեցին հատուկ դիտավորությամբ, հատուկ ծրագրով, որպիսի պատերազմին ընդառաջ մենք ունենանք պարակտված հասարակություն, մենք ունենանք կազմականդված բանակ, մենք ունենանք բարոյալքված քաղաքական էլիտա։ Եթե Նիկոլ Փաշինյանը չհեռանա վարչապետի պաշտոնից, պաշտոնը կհեռացնենք Նիկոլ Փաշինյանից, ասում է ՀՅԴ Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը։ Ճանապարհը պարզ է։ Այս մեր անհնազանդության բողոքի զանգվածային ակցիաների միջոցով պետք է այնպես անենք, ու այդ ճանապարհին ենք, արդեն այսօր Նիկոլի հրահանգները չեն կատարում բազմաթիվ պետական մարմիններ, շարնակելու են նրանք չկատարել և Նիկոլը մնալու անտեղ նստած իր ֆեյքերի հետ։ Այսօր այդ ճանապարհին ենք ու այդ օրերը հեռու չեն։ Հայրենիքի փրկության շարժման առաջնորդներն անդրադարձան նաև վարչապետի այն որոշմանը, ըստ որի դեկտեմբերի 19-ին Հայաստանում երրորդ սուքի հայտարարվելու։ Ընդդիմադիրները շարժվելու են սեփական օրակարգով։ Նիկոլ այնքան սրիկա է, որ իմանալով մեր հանրահավաքի նշանակած օրը, այդ օրը հայտարարեց սուք, 45 օր ինչի սուք չէր հայտարարում։ Այսինքն նույնիսկ սուքն օգտագործում իր քաղաքական նպատակների համար։ Վստահաբար մենք նախաձեռնություններ ենք իրականացնելու, սակայն որևէ դեպքում մենք Նիկոլ Փաշինյանի հայտարարած օրակարգի մասնակիցի չենք դառնալու։ Շատ լավ կլիներ, որ այս մեկ ամսվա ժամանակահատվածում իշխանության ներկայացուցիչները իրենց պահածքով արգեին այդ երիտասարդների մեր անմեղ զոհերի հիշատակը։ Իվետա Տոնոյանը մտահոգություն հայտնեց նաև այն մասին, որ բացի Արցախի մեծ մասը հանձնելուց Նիկոլ Փաշինյանի ստորագրած փաստաթղթի հետևանքով լուրջ վտանգ է սպառնում նաև Հայաստանի մարզերին։ Այսօր մեր առաջնահերթ խնդիրը չարիքը արմատախիլ անելն է, այն է Նիկոլ Փաշինյանի անհապաղ հեռացումը։ Բնականաբար դեռ շատ երկար ժամանակ է պահանջվելու մեր երկիրը ոտքի կանգնեցնելու համար, սակայն այն, որ այսօր Նիկոլ Փաշինյանի հեռացումը չունի որևէ այլ ընտրանք, որովհետև նրա մեկ օր ավել պաշտոնավարումը ռեալ վտանգ է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությանը, Արցախի Հանրապետությանը, այնպես էլ նաև ազգային անվտանգությանը սպառնացող վտանգ է իրենից ներկայացնում։ Ամբողջ երթի ընթացքում հնչում էին միացման կոչեր, որոնք էլ ցուցարարները համարում են հայ ժողովրդի ապագա հաղթանակների գրավականը, իսկ Նիկոլ Փաշինյանին հումանիտար միջանցք խոստացան։ Երթի մասնակիցները մի պահ կանգնեցին հատուկ քնչական ծառայության մոտ և կոչ արեցին չկատարել վարչապետի անօրինական հրահանգները, չդառնալ նրա ձեռքին գործիք։ Փաշինյան Նիկոլի կողմից և այս դեպքում խիստ անհրաժեշտ է, որպեսզի ցույց տա այս մարմինը, որ ինքը ոչ թե պատվեր կատարող է, ընդ որում Դավաճանի, այլ պետք է ցույց տա, որ ծառայում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու շահերին, որովհետև վճարվում է նաև մեր հարկերից, ինձ հետ համաձայնեք ժողովուրդ։ Այո։ Եվ ուրեմն ես կոչ եմ անում, որպեսզի իրավապահ մարմինների աշխատակիցները հատուկ քնչական ծառայության, քնչական կոմիտեի, դատախազության, ոստիկանության և մյուս մարմինների ցույց տան, որ իրենք էլ հայրենիք ունեն, այդ հայրենիքը մենակ իմը, իշխանինը կամ մյուսինը չի։ Հատուկ քնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյան, ժամանակն է, որ այլևս դադարես լինել Նիկոլ Փաշինյանի ձեռքի գործիքը և անհարմար վիճակի մեջ դնել նաև քո աշխատողներին։ Կոչ ենք անում այս պահից շարժվել օրենքով և այլևս չկատարել այդ խեղ կատակի հրահանգները։ Ժողովուրդ ջան, սա քաղաքական պայքար չի, միացեք, միացեք մեզ, հասկացեք, միայն միասին կարելի է կոտրել անտարբերության և այս ապազգային
տրամադրությունները, որոնք հատուկ սերմանում են ժողովրդի մեջ, չի ստացվի։ Հայերը, մենք արժանապատիվ ազգ ենք, և մենք երբեք չենք կզել և չենք կզի թուրքի դեմ։ Նիկոլ հերացի, Նիկոլ հերացի։ Քայլերթի մասնակիցների հաջորդ կանգառը եղավ ազգային ժողովի շենքի դիմաց։ Իշխան Սաղաթելյանը խորհրդարանն անվանեց Նիկոլ Փաշինյանի ձեռքի գործիք, հետո հանդես եկավ կոչով ուղված իշխանական պատգամավորներին։ Քաղաքական մեծամասնությունը դարձել է Նիկոլ Փաշինյանի ձեռքի գործիքը։ Մենք այստեղից ևս մեկ անգամ այս բազմահազար մեր ժողովրդի անունից կոչ ենք անում ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավորներին, մի դարձեք այդ խեղկատակի ձեռքի գործիքը, իր հետ մի կիսեք իր դավաճանական գործունեության պատասխանատվությունը, դուք դեռ հնարավորություն ունեք ձեր քվեարկությամբ հեռացնել Նիկոլին և ամբողջական չկիսել այդ պատասխանատվությունը։ Յուրաքանչյուր օր Նոր կորուստները մեր երկրին ու մեր ժողովրդին սպասում։ Սիրելի իսկյուրքը հայեր, դուք, որ ընդամենը մեկ ամիս առաջ ամբողջությամբ և վճռականությամբ տրամադրված կանգնել էիք հայրենիքի փրկության կողքին, այսօր դուք էլ եք դավաճանված, որովհետև Հայաստանի իշխանությունը գնացել է խայտառակ համաձայնության, զիջելով Հայոց պետականությունը, զիջելով հայ ժողովրդի նվիրական երազանքները, և հետևաբար դուք պետք է միանաք այս արժանապատիվ պահանջին, վերականգնենք մեր արժանապատվությունը։ Դուք չպաշտպանեցիք ձեր հայրենիքի զավակները, դուք չպաշտպանեցիք այս երկրի քաղաքացիները, և ուրեմն դուք դավաճաններ եք, մենք պահանջում ենք արժանապատիվ իշխանություն, և դուք Այդ մեկը չեք, ուրեմն բոլորս միասին, բոլոր սփյուռքահայության անունից, արժանապատիվ սփյուռքահայության անունից, հերացեք, դավաճաններ հերացեք, Նիկոլ հերացիր։ Երթին մասնակցում էր նաև Հայրենիքի փրկության շարժման վարչապետի թեկնածուն Վազգեն Մանուկյանը։ Նա չի համարում, որ Նիկոլ Փաշինյանն ի վիճակի է արտահերթ ընտրություններ կազմակերպել, ցավալի հետևանքներ է կանխատեսում։ Արտահերթ ընտրություններ, եթե ինքը կազմակերպի, նայեք, եթե նույնիսկ այս պարտությունից հետո ինքը դուրս չի գալիս, դուք պատկերացնու՞մ եք արտահերթ ընտրությունները ինչ են լինելու։ Դա աննախադեպ ջարդա լինելու և աննախադեպ կեղծիքներ են լինելու։ Իր օրոք, որտեղ դուք կներեք։ Նիկոլ Փաշինյանը այդ ժամանակ կարար հանգիստ ընտրվեր և ընտրվել է, բայց հիմա ինքը գիտի, որ չի ընտրվելու։ Եթե ինքը դուք չեք նկատում, ինքը բոլոր միջոցներին դիմում է, որ իշխանության մնա։ Ուրեմն դուք մտածում եք, մարդիկ գնան թուղթ կցեն արկղի մեջ ու ինքը թողնի գնա, բացառվում է։ Այսինքն դուք կարծում եք, որ այդ մտավախություն։ Ես որտե՞ղ կարծում եմ, ես համոզված եմ, որ ցանկացած ընդդիմությունը չի հայտարարում արտահերթ, չի պահանջում արտահերթ ընտրություններ, որովհետև գիտի, որ այդ արտահերթ ընտրությունները լրիվ կեղծիք են լինելու և այդ ընտրությունների հարց չի։ Ինքը մեր երկիրը կործանել է, կործանողը կամ ինքնասպանությունը գործում կամ դուրս է գալիս ամբողջ աշխարհում, բոլոր տեղերում։ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տալու մտադրություն չունի, ինչպես տեսնում ենք, դուք այսպես ակցիաներով իշտ։ Դա նշանակում է, որ ինքը մինչև կյանքի վերջ կմնա այդտեղ։ Բայց ինքը երբեք չի ունենա իշխանությունից հրաժարվելու ցանկություն։ Իր ցանկությունով չի, ժողովրդի ցանկությունով է։ Ժողովրդի ցանկությունով է, մենք հիմա այժմ ձևավորում ենք ժողովրդի ցանկությունը։ Երթի մասնակիցները մի պահ կանգարան նաև Հանրապետության հրապարակում և վարչապետին կոչարեցին պատուհանից նայելու տեսնել, թե ինչ մեծ թվով ժողովուրդ է պահանջում իր հրաժարականը։ Ամեն անգամ, երբ ասում է, որ ժողովուրդը չի պահանջում իր հրաժարականը, թող հիշի այս երթը, նշեցին առաջնորդները։ Մոտենում ենք կառավարության շենքին, Նիկոլին առաջարկում ենք, եթե ընդեղա թող պատուհանից նայի, հարցնում էր, ասում էր, ուր է ժողովուրդ, հեսա ժողովուրդը, էլի ու նայի, ուր է ժողովուրդը։ Նիկոլ, դու քո գործունեության յուրաքանչյուր օր անցկացնելու ես այս մեր ոստիկանների շղթայի հետևում, փշալարերի հետևում, բունկերներում, պատվալներում, որովհետև Հայաստանի Հանրապետության
արժանապատիվ քաղաքացին քեզ թույլ չի տալու մնաս այդ շենքում եւ վերջնականապես կործանես մեր ժողովրդին ու մեր պետականությունը։ Արժանապատվության երթն ավարտվեց Աբովյան փողոցի վրա գտնվող Սուրբ Աննա եկեղեցու բակում։ Խարույկի արչև երթի կազմակերպիչները կրկին ոչ ասացին Նիկոլ Փաշինյանին, նշելով, որ իրենց գործողությունները վճռական են լինելու։ Հայրենիքի փրկության շարժումը վստահեցնում է, պայքարը լինելու է ամենօրյա։ Արժանապատվության հաջորդ երթը կմեկնարկի վաղը ժամը 17-ին Սասունցի Դավթի արձանի մոտից։ Արթուր Հակոբյան, Վաչիկ Գրիգորյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։